Ողջույն, ես Անին եմ։ DMS-ով որոշել ենք ձեր կարանտինյան օրերն ավելի հետաքրքիր դարձնել եւ նկարել փոքրիկ տուտորիալներ, որոնք միգուցե շատ պարզ կթվան, բայց վստահ եմ, որ ձեզնից շատերը նույնիսկ չգիտեին դրանց գոյության մասին։ Եվ այսպես, այս հոլովակում ցույց կտամ, թե ինչպես կարող եք փոխել բումերանգի շարժման տեսակները։ Նախապես բումերանգ ենք անում հարևանի լվացքը։ Այնուհետև վերևի գործիքներից ընտրում այս այքոնը։ Այն թույլ կտա փոխել բումերանգի ձևը։ Առաջինը սլոմո տարբերակն է, այն դանդաղեցնում է շարժումը, երկրորդը էկո տարբերակն է, այն կարծես շողք ավելացնի շարժմանը, եւ վերջինը դուոն է։ Ինչպես նաեւ այստեղ հնարավորություն ունեք կտրելու, ավելի կարճացնելու հոլովակը այն մասից, որտեղից որ կցանկանաք։ Ամենավերջում ավելացնում ենք որևէ տեքստ եւ մեր story-ն պատրաստ է։ Ուզում եմ նաև տեղեկացնել ձեզ Instagram-ում սպասվող թարմացումից։ Instagram-ն այժմ աշխատում է նոր ֆոնտերի ստեղծման վրա, այնպես որ շուտով կունենանք ավելի գեղեցիկ եւ ավելի հարուստ story-ներ ստեղծելու հնարավորություն։ Դե ինչ, այսքանն էի պատրաստել DMS How-ի շրջանակներում։ Եթե հավանեցիք վիդեոն, ապա կարող եք այն լայքել եւ սեյվ անել, որպեսզի չկորցնեք։ Մինչ նոր հանդիպում։